Մի քանի օրից արդեն փետրվարի աշխատավարձը ստանալու ժամանակն է, ու ստեղծված իրավիճակում, երբ դեռ հունվարի աշխատավարձն ամբողջությամբ չստացած աշխատողները հաշվապահներից և գործատուներից ետ են պահանջում պարտադիր կուտակայինի համար արված պահումները, կան հաշվապահներ, որ վստահորեն պնդում են, որ չեն պահելու նաև փետրվարի աշխատավարձից, հղումաներով սահմանադրական դատարանի հունվարի 24-ի որոշմանը։ Նրանցից մեկն էլ X-Art ընկերության հաշվապահ Լուսինե Վատյանն է, ըստ նրա ինչ տարբերություն հունվարը թե փետրվար, մինչև մարտի 28-ը սահմանադրական դատարանը կասեցրել է օրենքի 1 հոդվածի և 1 մասի գործողությունները։ Հենց գրոնե հաշվապաների համար օրենքն է առաջնը, եթե կա օրենք, եթե կա սահմանադրական դատարանի աշխատակարգային որոշում, մեզ տրված է այս իրավունքը պատասխանատվության մասով, մենք օգտվում ենք այդ իրավունքից։ Այդուհանդերձ այն հաշվապահները, ովքեր փաստորեն պահումներ չեն արել աշխատավարձներից, արդեն մի քանի օր է տհաճ անակնկալի են բախվում պետեկամուտների կոմիտե այցելելով։ Ու այն հաշվապահները, որ գնացել են ու հարկանից փորձել են վերցնել իրենց պարգու պահանջի մասին մնացորդների վերաբերյալ տեղեկանքները, այնտեղ կուտակայինի կողքը հաշվարկված են եղել տույժեր։ Ինչ մոտել է այդպես եղել։ Այսինքն չնայած նրա, որ օրենքը դույժերի մասով կասեցրել է, ծրագիրը ներկայիս պահին այնպես է աշխատում, որ դույժերը հաշվարկում են, դա բացատրում են հարկային մարմիններում, որ դա մեխանիկական և ծրագրային զուտ տեխնիկական թյուրիմացություն է, ես սպասում եմ թեժգծից պատասխանի, որովհետև բողոք եմ ներկայացրել, ինչու է այդպես, դեռ պատասխանը չեմ ստացել, չնայած որ արդեն 3 օր անցել է։ Ի դեպ, օրենքի դեմ պայքարողները կարծում են, որ սա նմանվում է արդեն հոգեբանական ճնշման։ Հիշեցնենք նաև, որ ֆինանսների նախարարությունն էլ ավելի վաղասել էր, թե կուտակայինները չփոխանցելու դեպքում գործատուները կարող են ենթարկվել կրկնակի պատասխանատվության։ Օրենքին ընդդիմացողները վստահ են, որ այս քաոսային վիճակը գործատու հաշվապահ աշխատող եռանկյունում առաջացավ պեկի պատճառով դեռ հունվարի վերջին, երբ կոմիտեն հաշվետվության էլեկտրոնային նոր ձև ներկայացրեց պարտադիր կուտակային կենսաթոշակի դաշտով։ Պարտադիր կուտակայինի դեմ պայքարողները պեկից պահանջել են այս դաշտը ապակտիվացնել, սակայն մինչև օրս պատասխան չեն ստացել։ Հունվարի 24-ից հետո առ այսօր ինքը պետք է որ ժամանակ ունենար և դույժերի մասով ծրագրային խնդիրները լուծեր։ Կարծում եմ, որ շուտով պետք է կամ հանդես գա որևէ պարզաբանման կամ պաշտոնական ինչ-որ տեղեկություն տակ։ Լսել եմ շրջապատից, որ ասել եմ, որ 500,000 անցնում եմ, արգելանք է դրվելու բանկային հաշիվների վրա։ Հիշեցնենք, որ աշխատավարձը պահումներով ստացած երկաթուղայինները նույնպես մեծ զրույցներում ասում են, որ ղեկավարությունը սպառնում է աշխատանքից հեռացնել բողոքող աշխատողներին։ Նման բան արդեն տեղի ունեցել է ավելի վաղ մետրոպոլիտենի 3 աշխատակիցների հետ, որոնք պարտադիր կուտակայինի դեմ բողոքի ակցիայից հետո զրկվեցին աշխատանքից։ Ուշագրավ պատահականություն տեղի ունեցավ նաև օպերայի և բալետի թատրոնում, երբ արտիստների Անուշ օպերան տապալելուց օրեր անց աշխատանքից ազատվեց այս կառույցի ղեկավար Կամո Հովանիսյանը։ Անգամ այս ամենից հետո պետական կառույցների ենթակայության տակ գտնվող որոշ ընկերություններ, օրինակ Թումանյանի տուն-թանգարանը, պահումներ չի արել ոչ հունվարի աշխատավարձից, ոչ էլ պատրաստվում է փետրվարինից անել։ Որևէ ճնշում նախարարության կողմից կամ որևէ այլ գերատեսչության կողմից դեռ ոչ չի զգացվում։ Հիմա դուք ինչ մեկնաբանություններ են անում մյուս գերատեսչությունները, մենք առաջնորդում ենք գերագույն դատարանի որոշման։ Հիմա եթե մեզ ասում են, եթե չվճարեք, ապա պատասխանատվության չեք ենթարկելու, ինչու պիտի պահենք բռնությամբ։